Եվ այդ նույն պրակտիկայով այսօր ինքը նորից փորձում է մարդկանց այսպես անընդհատ լարվածություն տալ, որպեսզի այդ լարվածության արդյունքում ապահովի ընտրությունների մասնակցությունը, որը իր մոտ չի ստացվելու։ Եվ դրանից հետո, այո, ինքը արդեն կարող է ձերբակալել ոչ թե նրանց, ովքեր ընտրական պրոցեսներում ներգրաված էին, այլ ձերբակալել նրանց, ովքեր ներգրաված չէին, որովհետև իր համար այսօր ավելի վտանգավոր են այն մարդիկ, ովքեր լռում են, բայց գործում են։ Այսինքն այդ մարդիկ իր համար կանխատեսելի չեն եւ ինքը այդ մարդկանցից շատ ավելի սարսափում է։ Իսկ ինչ վերաբերվում է այն խոսույթին, որ ինքը անընդհատ նշում է երկրում դավաճանների կամ օտար երկրագործակալների մասին, սրանով փորձում է իր եւ իր թիմի վրայից ուշադրությունը շեղի, որովհետեւ այս երկրում բոլորին է պարզ է, չէ, իրականում ովքեր են օտար երկրագործակալներ, ովքեր են ծառայում ուրիշ երկրներին եւ առհասարակ ովքեր են դավաճանել մեր ժողովրդին, մեր բանակին։ Սա բոլորի համար ակնհայտ է։ Եվ եթե ինքը մի քիչ ավելի լուրջ մարդ լիներ, ես իրեն կպատասխանեի հետևյալ կերպ, որ եթե դու գիտես քո երկրում կա դավաճան ու դու այդ դավաճանության թեմը չես առնում, նշանակում է դու ոչինչ ես։ Բայց քանի որ մենք բոլորս էլ գիտենք, որ իրականում ինքը ոչինչ է, կարծում եմ այդ պատասխանը չարժե իրեն տալ։